Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, երկրորդ ընթերցմամբ ազգային ժողովի քննարկմանը ներկայացված Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծի համաձայն նախատեսվում է օրենքով սահմանված կարգով թափուր զինվորական պաշտոնին աշխատանքային պայմանագրով ժամանակավորապես նշանակված զինվորական ծառայության մեջ չգտնվող անձանց ևս ներառել Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցում ստանալու իրավունք ունեցող շահառուների շարքում, այսինքն իրենք դառնան ևս հիմնադրամի շահառուներ։ Նշեմ, որ օրենքի նախագիծն ազգային ժողովի կողմից առաջին ընթերցման շրջանակներում ազգային ժողովի պատգամավորների կողմից թեև առաջարկություններ չեն ներկայացվել, սակայն երկրորդ ընթերցման ներկայացված օրենքի նախագծում կառավարության նախաձեռնությամբ ԱԺ փորձագիտական և վերլուծության վարչության առաջարկությունների հաշվառմամբ կատարվել են ոչ բովանդակային տեխնիկական բնույթի փոփոխություններ, որոնք ընդունելի են, և այս դրամաբանությամբ խնդրում եմ կողմ քվեարկել հավանության արժանացնել։ Շնորհակալ եմ։ Հարցեր հիմնական զեկուցողի են։ Գեղամանուկյան